Ամբողջ հատվածը վերահսկվելու է Հայաստանի կողմից, այսինքն։ Հայաստանի իրավասության եւ իրավազորության եւ սուվերենության ներքո է։ Մենք բեռ ստուգել կարողանալու ենք, մենք սահմանապահ-ծառայությունը իրացնել կարողանալու ենք։ Համակարգիչների միջոցով, թե անձինք են դա ստուգելու, ինչպես է լինելու։ Դրա ձևերը կմանրամասնվեն։ Մինչև հիմա չի մանրամասնվել, թե ինչպես է լինելու։ Ինչը։ Ստուգումը ինչպես է իրականացվելու։ Որովհետև Փաշինյանն ասում էր, հիմա այն ժամանակները չեն, որ կպնեք, հոտոտեք մարդկանց, պետք է ապարատներով ստուգում իրականացվի։ Օնլայն իրականացվի, այսինքն թվայնացված ձևերով, մենք հետաքրքրված ենք, որ դա պարզեցվի։ Հիմա դեռևս չկա հստակեցում այս առումով, ինչպես է վերահսկողությունը իրականացվելու հայկական կողմը եւ ինչու չկա մինչեւ հիմա, այսինքն տարաձայնություններ կան այս առումով դրա համար։ Ոչ, որովհետև այս կարգավորումները իրականացվում են ըստ ընթացող գործընթացի, այսինքն երբ որ կգանք այդ փուլին, դա կիրականացվի։